երբեմն հարաբերությունները մտնում են փակուղի, երբեմն մեր էմոցիաները այնքան են տեղի տալիս, որ մենք չենք կարողանում առողջ շփվել եւ հարաբերություններ կառուցել, երբեմն հայտնվում ենք կոնֆլիկտային տարբեր իրավիճակներում եւ վնասում են հարաբերությունները։ Ողջույն, ես Աշխեն Մոկոյանն եմ, հոգեբան տրեյներ, եւ հրավիրում եմ ձեզ մասնակցելու էմոցիոնալ ինտելեկտը հարաբերություններում տրեյնինգին, որտեղ կգտնեք այդ բոլոր հարցերի պատասխանը։ Միասին կբացահայտենք էմոցիաների առեղծվածային աշխարհը եւ պատասխան կտանք բոլոր հարցերին, որոնց միջոցով կարող եք կառուցել ներդաշնակ հարաբերություն։ Սպասում եմ ձեզ հուլիսի 1-ին։ Գրանցվելու համար անցեք հղումով։